Հեռախոսի մեջ փող պահելը ինչքանով է վտանգավոր։ Եկեք հակառակը ասեմ, անխուսափելի է ուղղակի։ Ամբողջ աշխարհը գնում է նրան, որ մեծ հաշվով մեկասաղ գնում է դեպի հեռախոսը։ Մարդը եթե 1, 2, 3 անգամ վճարեց կոմունալները հեռախոսով, հետո շատ դժվար կհամոզես գնա Հայփոստի մոտ ու հերթ կանգնի, չէ՞։ Նենց որ ուղղակի մարդկությունը գնում է դեպի դա, բայց դա բնականաբար բացում է մեծ հնարավորություններ, ոնց որ գրպանահատները շատ ուրախացան, երբ որ ավտոբուսներ ստեղծվեցին, կարելի է ճխտված տեղը մտնել ու սենց հերթով թալանելով դուրս գալ։ Նենց էլ հիմա պատկերացրեք ինչ հրճվանք է տիրում կիբեր գրպանահատների մոտ, քանի որ մենք ինչ կա պահում ենք հեռախոսի մեջ։